Ինչու եմ այդքան շատ խոսում հիշողության մասին, քանի որ մեր հիշողությունը կառուցված չէ այնպես, ինչպես գրադարան կամ պահարան, որտեղ մենք կարող ենք դասավորել այն ամենը, ինչ ուզում ենք, եւ դեն նետել այն ամենը, ինչ չենք ուզում հիշել։ Ուղեղը միևնույն է, հիշում է ամեն ինչ։ Մենք հիշում ենք երևույթները կամ որևէ ինֆորմացիա, կապված նրա հետ, թե ինչի հետ ենք այն ասոցացնում։ Գուցե զարմանալի լինի, բայց օրինակ ինձ համար Նյուտոնի բինոմի բանաձևը կարող է պահվել նույն դարակում, որտեղ օրինակ համեղ սուրճի ասոցիացիան է։ Ինչու՞։ Որովհետև այն պահին, երբ ես սովորում էի Նյուտոնի բինոմի բանաձևը, համեղ սուրճ էի խմում, եւ հիմա դրանք միավորվել են եւ պահվել են ուղեղի նույն դարակում։ Ուրեմն հիշողությունը պետք է զարգացնել եւ պետք է զարգացնել այն հազարամյակներով փորձված մեթոդներով, որոնք մենք այժմ մի փոքր մոռացել ենք։ Օրինակ, բանաստեղծություն անգիր անելով, որը հիմա այնքան էլ չենք ցանկանում կիրառել, քանի որ կա հեռախոս եւ 1 վայրկյանում մենք կարող ենք ամեն ինչ գտնել։ Բայց մենք էլ պետք է հասկանանք, մենք էլ արդեն հեռախոս ենք, թե դեռ մարդ ենք։ Մեր գլխուղեղի նեյրոնային ցանցը պետք է զարգացնենք։ Օրինակ, ինչու անգիր անել Շեքսպիրի սոնետները։ Նախ դրանք հիասքանչ են, Շեքսպիրը հանճար է։ Եվ ցանկացած նոր ինֆորմացիան զարգացնում եւ կատարելագործում է մեր ուղեղը։ Խորհուրդ եմ տալիս ավելի շատ կարդալ եւ մի հավատացեք այն հիմար թեստերին, որ ասում են ցուցակները այսպես դասավորեք, այնպես դասավորեք։ Ինֆորմացիան պետք է իմաստ ունենա, այսինքն մենք պետք է կապենք ինչ-որ իմաստ ունեցող երևույթի հետ։ Մեր ուղեղը կարիք ունի ավելի բարդ ինֆորմացիայի, որպեսզի նա ջանք գործադրի մշակելու համար այդ ինֆորմացիան։